ես Թորգոմն եմ Չեխիայից։ Առավել քան երբևէ մեզ պետք է միասնություն։ Մեծ ընեղեշը Չարենցը հենց այդպես էլ ասել է. Մեր ուժը մեր միասնության մեջ է։ Իսկ Գարեգին Միջդեի խորհրդական Հայկ Ասատրյանը տեղին է ասել. Այնտեղ, որտեղ կան շատ միություններ, այնտեղ միասնություն չկա։ Վերջապես, բոլոր պայքարող ուժերը մի կողմ են թողել իրենց նեղ կուսակցական խնդիրները և միավորվել, հասկանալով, որ մենք կանգնած ենք գոյութենական խնդրի առաջ։ Ես կոչ եմ անում Սփյուռքում ապրող իմ ընկերներին նույնպես վերադառնալ հայրենիք և կանգնել այդ պայքարի կողքին, քանի որ մենք հայրենիք չունենք կորցնելու։ Ես նույնպես շուտով միանալու եմ այդ պայքարին։ Մեր մեջ պետք է ուժ գտնենք, և այս անգամ պետք է հաղթի մենքը և ոչ թե եսը։ Այս անգամ պետք է հաղթի միասնությունը։ Ուրեմն միասին մենք կարող ենք, կհանդիպենք Երևանում։